Շարունակում ենք մեր թեմաների շարքը։ Վերստին ծնունդի Սուրբ Հոգու աշխատանքի հետ կապված։ Եթե հիշում եք մեր առաջի թեման, թեմայի ժամանակ մենք ծանոթացանք Սուրբ Հոգու հետ։ Երկրորդ թեման մեր ինչի մասն էր։ Երեք քայլ դեպի վերստին ծնունդ։ Եվ մեր երեքվա երրորդ թեման վերափոխված կյանք վերստին ծնունդից հետո։ Այսինքն, վերածնունդից հետո փոփոխություն պետք է տեղի ունենա մեր կյանքում։ Որոշ բաներ մենք երեք նայեցինք, այսօրվա մեր թեման, ինչ որտեղ գուցե շարունակություն է երեքվա թեմայի հետ կապված, այսօրվա մեր չորրորդ հանդիպումը, չորրորդ թեման արդեն, վերստին ծնունդի նպատակը, ինչի համար ենք մենք վերածնունդ ապրում։ Ինչի համար է Աստված ուզում, որպեսզի մենք վերածնվենք։ Խնդրեմ կարծիքներ։ Ինչ նպատակ է հետապնդում դրան։ Փրկություն, համաձայնեմ, երեք մենք նայեցինք, անդրադարձանք, որ ովքեր չվերածնվեն, այդ մարդիկ փրկության մասին կարան երազում տեսնեն միայն։ Էլ ինչի համար։ Պատմելու Աստծո մասին, ավետարանելու, քարոզելու Աստծո լուրը։ Ապաշխարություն, ուրիշ կարծիք։ Շատ բարի, եկեք անցնենք առաջ ու տեսնենք, ինչպիսի նպատակ է հետապնդում, որ մենք վերածնվում ենք։ Մենք վերածնվեցինք, այո, դրանից հետո ինչ է Աստված մեզանից ակնկալում, ինչպիսին մենք պետք է լինենք։ Եկեք բացենք մեր Աստվածաշնչերը, Հայտնություն 14-րդ գլուխ, 14 և 15 համարներ, Հայտնություն 14-րդ գլուխ, 14 և 15 համարներ։ Եվ տեսա, Եվ ահա մի սպիտակ ամպ, և ամպի վրա մեկը նստած, մարդի որդու նման, որ իր գլխի վրա ոսկի պսակ և իր ձեռքում սուր գերանդի ուներ։ Եվ մի ուրիշ հրեշտակ դուրս եկավ տաճարից, որ մեծ ձայնով աղաղակում էր ամպի վրա նստողին, ուղարկիր քո գերանդին և հնձիր, որովհետև քո ժամանակը եկավ հնձելու, որ երկրի հունցքը հասել է։ Ինչի մասն է պատմում այստեղ Հովանեսը։ Հիսուսի երկրորդ գալուստի մասին։ Պատմում է Հիսուսի երկրորդ գալուստի մասին, մի քիչ հետո մենք սրան ավելի մանրամասն կանդրադառնանք, ես երբ որ հարց տվեցի, արդեն պատասխան հնչեց, որ մենք վերածնունդ ապրում ենք նրա համար, որպեսզի Աստծո լուրը քարոզենք, ավետարանենք մարդկանց։ Հայտնություն 14-րդ գլխի մեջ Հովանեսը մեզ տեղեկացնում է, որ հունցքը արդեն հասել է, հունցքի ժամանակն է արդեն, այսինքն, եթե մենք մեզ համարում ենք վերստին ծնված մարդիկ, ապա մեր ամեն օրյա մտածմունքը պետք է լինի Աստծո մասին պատմել։ Եթե մենք գիտակցում ենք, որ Հիսուսի երկրորդ գալուստը շուտով կլինի, եթե մենք գիտակցում ենք, որ հունցքը արդեն հասել է, մենք պետք է գնանք և Աստծո մասին պատմենք մարդկանց։ Մարկոս 16-րդ գլխում 15 և 20 համարների մեջ, Մարկոս 15-ից 20 համարներ, և նրանց ասեց, գնացեք, բոլոր աշխարը ավետարանը քարոզեք, ամեն արարածի, ով որ հավատաց և մկրտվեց, կփրկվի, ով որ չհավատաց, կդատապարտվի։ Այսինքն, հավատալ և մկրտվել, փրկություն, այսօր շատ մարդիկ մատների արանքով են նայում իրենց մկրտությանը, դե ասում են ժամանակ կա դեռևս, որոշում կայացնելու, իսկ Աստվածաշունչը ասում է, որ ժամանակ չկա, հիմա է, այսօր է փրկության օրը, եթե նրա ձայնը լսում եք, մի խստացրեք ձեր սրտերը։ Սա մեզ համար և այն մարդկանց համար հրաշալի օրինակի համարում, որ մենք նրանց տեղեկացնենք, որ նրանք էլ ընդունեն այս բարի լուրը, որ նրանք, ովքեր հավատացին, մկրտվեցին,
Նրանք կստանան փրկություն։ Նրանց էլ, որ հավատացին, այս նշանները կհետևեն իմ անունով, դևեր կհանեն, նոր լեզուներ կխոսեն, օձեր վեր կառնեն, եւ եթե մի մահադեղ խմեն, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կառողջանան։ Արտերը նրանց հետ խոսելուց հետո երկինք համբարձվեցավ, Աստծո աջ կողմը նստեց։ Նրանք էլ դուրս գնացին ամենտեղ, քարոզում են եւ Տերը գործակցում էր նրանց եւ խոսքը հաստատում էր այն նշաններով, որ հետևում են։ Այստեղ մենք մի քանի անգամ ականատես ենք լինում, քարոզում են, ավետարանը քարոզում են, Հիսուսն է ուղարկում, ասում է գնացեք, աշխարհ ավետարանը քարոզեք, ամեն Արարածի։ Հիսուսի պատվերը լսելուց հետո նրանք գնում են եւ այդ պատվերը 20-րդ համարում կատարում են։ Այստեղ մենք երկու գլխավոր միտք ենք տեսնում։ Որն է դա։ Առաջինը քարոզը, երկրորդը այստեղ խոսվում է մի քանի անգամ նաև նշանների մասին, հրաշքների մասին, եւ այստեղ մենք տեսնում ենք, որ նշանները եւ հրաշքները, եթե տեղի են ունենում, դրանք չեն կարող լինել ճշմարտության ապացույց։ 20-րդ համարում ասում են, նրանք էլ դուրս գնացին ամենտեղ քարոզում էին ճշմարտությունը, դրանից հետո, քարոզից հետո, ճշմարտությունը խոսելուց հետո նոր Տերը գործակցում էր նրանց եւ խոսքը հաստատում էր այն նշաններով, որ հետևում էին։ Խոսքը հաստատվում էր ինչով? Նշաններով։ Ոչ թե նշաններն էր հաստատվում խոսքով, այլ խոսքը հաստատվում էր։ Այսինքն, եթե տվյալ անձնավորությունը ճշմարտություն է քարոզում, դրանից հետո հաջորդ քայլը արդեն գալիս են նշաններ, հրաշքներ։ Այսինքն, երբ որ մենք տեսնում ենք, ինչ որ մեկը դրսում հրաշք է կատարում, նշաններ է կատարում, ինչ որ իրադարձություն, որը մեզ համար տարօրինակ է, երբ որ այդ մարդը կարողանում է անել, դա չի նշանակում, որ այդ մարդը ճշմարիտ ուսմունքի կամ ճշմարիտ ուղու մեջ է գտնվում։ Աստվածաշունչը ասում է, որ ամենաառաջին հերթին խոսքը ճշմարտությունը, ու նոր դրանից հետո արդեն հնարավորություն կա, որպեսզի այդ մարդու կատարածը արդեն դրանից հետո, խոսքից հետո արդեն լինի նշաններ եւ հրաշքներ։ Սատանան էլ, այո, կարողանում կրակիչեցնել։ Ուրեմն տեսեք, Ղուկաս 24-րդ գլուխի, երբ որ մենք կարդում ենք, ես չկարդամ համարները շատ են, բայց այն դեպքն է նկարագրում, երբ որ աշակերտները Էմաուսի ճանապարհին հանդիպում են Հիսուսին, երբ որ նրանց աչքերը փակ է լինում, չեն կարողանում տեսնել, սկզբում վիճաբանություններ, անհաշտություններ, գժտություններ նրանց հետ, հետո երբ որ արդեն ճանաչում են, տեսնում են հարություն առած Հիսուսին, նրանց կյանքը ամբողջությամբ ենթարկվում է փոփոխության։ Հիսուսը Մեսիան էր, բայց մահացավ մեր բոլորիս համար։ Նույնիսկ այն աշակերտների համար, ովքեր մինչև այդ Հիսուսի հետ էին քայլում, վիճաբանություններ եւ խնդիրներ կա նրանց կյանքում, բայց նրանց կյանքը փոխվեց միայն այն դեպքում, երբ որ նրանք հանդիպեցին հարություն առած Հիսուսին։ Այսինքն, մինչև այդ էլ նրանք քայլում էին Հիսուսի հետ, բայց նրանց կյանքը չէր փոխվել։ Տարիներով քայլեցին Հիսուսի հետ, տեսան ամեն ինչ, բարիս բուն իմաստով ամեն ինչի ականատես եղան, բայց նրանց կյանքը փոխվեց միայն այն ժամանակ, երբ նրանք հանդիպեցին Հիսուսին հարությունից հետո։ Այսօր մեզ նույնպես պետք է հանդիպել հարություն առած Հիսուսին, եթե մենք էլ ենք ուզում, որպեսզի մեր կյանքում տեղի ունենան փոփոխություններ։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք էլ հանդիպենք հարություն առած Հիսուսին։ Հիմա եկեք անդրադառնանք վերածնունդի նպատակին։ Ինչ կարևոր, ինչ գլխավոր նպատակ կամ նպատակներ են հետապնդում դրան։ Մենք արդեն անդրադարձանք եւ հայտնության գրքում, եւ Մարկոսի ավետարանում տեսանք, որ խոսքեր գնում են տեղ
Հիսուսի երկրորդ գալուստի մասին, ավետարանի լուրի տարածման, քարոզելու մասին։ Ուրեմն 24-րդ գլխում Ղուկասի ավետարանի 24-րդ գլուխ 46 համարից Եվ նրանց ասեց, թե այսպես է գրված եւ այսպես պետք է Քրիստոսին չարչարվել եւ երրորդ օրը մեռելների միջից հարություն առնել, եւ նրան ունով ապաշխարություն եւ մեղքերի թողություն քարոզել բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած, եւ դուք այս բաների համար վկաներ եք, եւ ահա ես իմ հոր խոսմունքը կուղարկեմ ձեզ վրա, դուք էլ նստեք Երուսաղեմ քաղաքում, մինչեւ վերևից զորություն հագնեք։ Եւ նրանց հանեց մինչեւ Բեթանիա, եւ իր ձեռքերը բարձրացրեց Եվ օշնեց նրանց։ Մենք այստեղ տեսնում ենք, որ Հիսուսը պատվեր է տալիս նրանց, այսինքն սկզբում Հիսուսը հիշեցնում է, տեղեկացնում է նրանց այն խոստումի մասին, որը նրանք արդեն ստացել են, եւ Հիսուսը առաջարկում է միջոցներ, որպիսի նրանց կյանքում այդ խոստումները իրականություն դառնան։ Հիսուսը այնպես է անում, որ նրանք գիտակցեն առաքելության կարևորության մասին։ Այն մարդիկ, ովքեր ունեն վերստին ծնունդ, այն մարդիկ էլ մեծ ցանկություն ունեն փրկելու մարդկանց, փրկելու իրենց շրջապատին, տարածելու ավետարանի լուրը եւ մարդկանց տեղեկացնելու, որ շուտով տեղի կունենա Հիսուսի երկրորդ գալուստը, որ Հիսուսը մեզ պատվեր է տվել բոլորիս, Մատթեոս 28-րդ գլխում Հիսուսի պատվերը. Գնացեք բոլոր ազգերին ավետարանը քարոզեք, ամբողջ աշխարհում տարածեք Աստծո լուրը։ Վերածնունդի նպատակը ավետարանել, մարդկանց դարձի բերել, մարդկանց տանել դեպի Աստված, աշխատել մարդկանց փրկության համար, ամեն ինչ անել, որպեսզի նրանք դառնան փրկության։ 50-ից 53 համարները էլի էստեղ, եւ նրանց հանեց մինչեւ Բեթանիա, եւ իր ձեռքերը բարձրացրեց եւ օրհնեց նրանց, եւ եղավ, որ նա նրանց օրհնելիս ջոկվեց նրանցից եւ վերանում էր երկինք, եւ նրանք երկրպագեցին նրան, եւ մեծ ուրախությունով ետ դառան Երուսաղեմ, ամեն ժամանակ տաճարում էին, գովում եւ օրհնում էին Աստծուն։ Հաջորդ քայլը Աստվածածավայություններ էին անցկացնում։ Գրված է, որ ամեն ժամանակ միշտ որտեղ էին գտնվում? Տաճարի մեջ։ Գտնվում էին տաճարի մեջ եւ անց էին կացնում աստվածածավայություններ։ Շատերը այսօր ասում են, դե լավ, դե ինչ պարտադիր ամենք էլ գանք եկեղեցի, ինչ պարտադիր ամենք էլ գանք տաճար։ Մենա կնստենք, մենք մեր տանը, մեր ընտանիքի անդամների հետ կկարդանք։ Իսկ Աստված ուրիշ բան է մեզ պատվիրում եւ ասում։ Աստված ասում է, որ ես պատվեր ունեմ ձեզ տված, եւ տեսեք Հիսուսի խոստումը, որը պետք է իրականություն դառնար 49-րդ համարում, ասում է. «Ահա ես իմ հոր խոստումը կուղարկեմ ձեզ վրա, դուք էլ նստեք Երուսաղեմ քաղաքում, մինչև վերևից զորություն հագնեք»։ Հիսուս ասում է, նստեք եւ սպասեք դրան։ Ոչ թե ձեռքերները ծալեք եւ նստեք, մենք շարունակության մեջ տեսնում ենք, որ այդպես չէր։ Նրանք գնացին, շարունակեցին իրենց առօրյա հոգևոր կյանքը։ Աստվածածառայություններ էին անցկացնում ամբողջ ոչ թե մենակ շաբաթ օրը, այլ շաբաթվա ընթացքում, նույնպես, որովհետեւ էստեղ ասում է, ամեն ժամանակ նրանք տաճարում են, ոչ թե մենակ շաբաթ օրը կամ միաշաբթի օրը կամ հինգշաբթի օրը, ամեն ժամանակ տաճարում էին, գովում եւ օրհնում էին Աստծուն։ Վերածնված մարդիկ միշտ փորձում են գտնվեն եկեղեցում եւ բաց չթողնեն ոչ մի աստվածածառայություն, որտեւ մենք էստեղ տեսնում ենք, որ Հիսուսի խոստում կարտարված աշակերտներին, առանց որևէ բացառությունների, այսօր մենք ունենք նման խոստում, ու մենք էլ ենք սպասում այդպիսի խոստումների, որպիսի այդ խոստումները մեր կյանքում իրականություն դառնան։ Մենք էլ ենք սպասում վերստին ծնունդի, մենք էլ ենք սպասում Սուրբ Հոգով մկրտության,
Դրա նպատակը մենք ինքներս էլ ունենք։ Բայց ինչ որ բաներ գուցե մեր կյանքում պակասում են։ Դրա համար մեզ պետք է որպեսզի մենք ուշադրություն դարձնենք։ Հաջորդը։ Մենք տեսանք ուրեմն ավետարանի լուրի քարոզում ուզում էին մեծ ցանկություն ունեին մարդկանց փրկելու, անց էին կացնում երկրորդը աստվածածառայություններ, գործ կարակելոց առաջին գլուխ 8-ից 13 համարներ։ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, եւ ին վկաները կլինեք Երուսաղեմում եւ բոլոր Հրյաստանի եւ Սամարիայի մեջ մինչեւ երկրի ծայրերը։ Եվ եղավ, երբ որ այս ասեց, նրանք նայելիս վերացավ եւ մի ամբ վերառավ նրանց աչքերից, եւ դեռ որ նրանց աչքերը ուղված մտիկ էին տալիս դեպի երկինք, նրա գնալուն, ահա երկու մարդիկ երևեցին նրանց սպիտականդերսներով, որև ասեցին. Ով գալիդիացի մարդիկ, ինչ եք կանգնել եւ մտիկ եք անում դեպի երկինքը, այս Հիսուսը, որ ձեզանից վերացավ երկինք, այնպես կգա, ինչպես նրան տեսակ երկինք գնալիս։ Այն ժամանակ ետ դառան Երուսաղեմ, Ձիթենիաց անվանված սարից, որ մոտ է Երուսաղեմին շաբաթ օրվա ճանապարհի չափ։ Եվ երբ որ մտան, վեր ելան Վերնատուն, որտեղ որ բնակվում էին Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, Անդրիասը, Ֆիլիպոսը, Թովմասը, Բարթողոմյոսը, Մաթեոսը, Հակոբոս Ալփյանը, Սիմոն Նախանձահույսը եւ Հուդա Հակոբյանը։ Բացի եկեղեցում աստվածածառայություններից նրանք նաև հավաքվում էին Վերնատանը։ Նրանք նաև հավաքվում էին տներում եւ աղոթք էին անում։ Մենք էստեղ հենց դրա մասին ականատես եղանք, մենք հենց դրա մասին կարդացինք։ Հիսուսի խոստումը կար էստեղ 8-րդ համարում, բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, ին վկաները կլինեք Երուսաղեմում, բոլոր Հրյաստանի եւ Սամարիայի մեջ, մինչեւ երկրի ծայրերը։ Նմանատիպ խոստում նաեւ ունենք այսօր մենք։ Այս խոստումը վերաբերվում էր ոչ թե միայն աշակերտներին, առաջին դարում, որ ապրում էին, այլ նաեւ վերաբերվում է այսօր 21-րդ դարում ապրող բոլոր մարդկանց։ Մենք տեսնում ենք, որ 4-րդ համարում եւ նրանց միասին ժողոված ժամանակ պատվեր էր տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասել հոր ավետիքին, որ ասեց ինձանից լսեցիք։ Հիսուսը չի ասում, երբ դա կլինի։ Վաղը, մյուս օրը, մի ամիս հետո, մի տարի հետո, 10 տարի հետո, երբ է տեղի ունենալու այդ իրադարձությունը։ Հիսուսը ընդամենը պատվեր է տալիս. Նստեք ու սպասեք։ Չէ, հենց նույն Հիսուսի երկրորդ գալուստի նման, որ մարդիկ չիմանային, որ ասենք լինելու է 10 տարի հետո, 9 տարին ինչպես ուզենային ապրեին իրենք, վերջի մի տարին գնային դառնային ճգնավոր, հոգևորական կամ հավատացյալ։ Նույնը էստեղ Հիսուսը չի ասում, երբ է դա տեղի ունենալու։ Հիսուս ասում է նստեք ու սպասեք, երբ դա տեղի կունենա։ Բայց նրանք իրենց աղոթքների շնորհիվ ստացան Աստծո խոստումը։ Այսինքն աշակերտներից էր կախված դա, երբ կլիներ։ Այսօր, վաղը, թե 10 տարի հետո։ Ես համոզված եմ, եթե աշակերտները պատրաստ չլինեին ստանալու այդ զորությունը, որը մենք քիչ առաջ էստեղ կարդացինք, նրանք չէին ստանա, եթե պատրաստ չլինեին։ Կամ եթե ժամանակին պատրաստ չլինեին, ժամանակին էլ չէին ստանա։ Մենք հիշում ենք, որ հրեաները ավետյաց երկիր հասնելու համար ինչքան ժամանակ էր պետք նրանց, որ հասնեին ավետյաց երկիր, 40 օր, բայց ինչքան գնացին, ինչի համար, գնացին, այսինքն 40 օրվա ճանապարհը, որ Աստված ասել էր, կգնաք այսքան ժամանակում, նրանք անցան այդ ամբողջ ճանապարհը 40 տարվա ընթացքում, անհնազանդության պատճառով, որ չլսեցին Աստծո պատվերին և ուշադրություն չդարձրեցին
նրան։ Ու եթե աշակերտներն էլ այդ պահին գործի չանցնեին ստանալու հոգին, դա նույնպես կհետաձգվեր։ Այդ աշխատանքը նրանց կյանքում նույնպես կհետաձգվեր եւ իրականություն չեր դառնա։ Այսինքն մենք տեսնում ենք երրորդ կարևոր սկզբունքը նորից հոգևոր տնային ծառայություններ, որը աշակերտների կյանքում կար։ Հիսուսի պատվերի համաձայն գնացեք, խնդրեք, սպասեք։ Եվ նրանք գնացին ու խնդրեցին։ Եվ շատ քիչ ժամանակ հետո, շատ կարճ ժամանակ հետո այդ խոստացված պարգևը նրանց վրա թափվեց։ Մենք այսօր պատրաստ չենք։ Մենք այսօր հնարավորություն ունենք, որպիսի այնպես անենք, որ Հիսուսի երկրորդ գալուստը ավելի շուտ լինի։ Հիշում եք Պետրոսը ինչ է ասում։ Սպասելով եւ արտորալով, ուրիշ թարգմանությունների մեջ արագացնելով։ Այսինքն մեզանից է կախված Հիսուսի երկրորդ գալուստյան արագությունը։ Այսօր կլինի, 10 տարի հետո կլինի, թե 20-30 տարի հետո կլինի։ Մեզանից է կախված։ Ինչքան մենք անտարբեր լինենք Աստծո խոսքի նկատմամբ, ինչքան հետաձգենք, ինչքան ասենք, դե լավ, դե այսօր ժամանակ կա։ Այսօր դրա ժամանակը չի։ Մենք կարդացինք սկզբում, ով որ հավատաց մկրտվեց, նա կփրկվի, ով չէ կդատապարտվի։ Մենք ասում ենք, դե լավ, ժամանակ ունեմ դեռ, մի քիչ էլ մտածեմ, մի քիչ էլ ապրեմ իմ կյանքը, եւ այդպես շարունակ։ Աստծո գործը հետաձգվում է։ Հենց դրա պատճառով։ Այսինքն Աստված ուզում է, որպեսզի մենք նախապատրաստվենք, հավաքվենք, այո, տների մեջ, աղոթք անենք, ինչպես աշակերտները արեցին, ստացան Սուրբ Հոգին։ Վերածնունդի նպատակը, վերստին ծնունդի նպատակը, որպեսզի մենք մեր հոգևոր փոխհարաբերությունները ավելի լավացնենք Աստծո հետ։ Վերածնունդին ի՞նչն է հաջորդում, եթե հիշում եք։ Սուրբ Հոգով մկրտությունը։ Այսինքն շատ կարևոր է, որ սրանք մենք իմանանք։ Երբ որ մենք վերստին ծնված ենք, մենք կարող ենք ասել, որ մենք արդեն փրկություն ստացել ենք։ Բայց վերածնունդը եւ Սուրբ Հոգու մկրտությունը դրանք լրիվ տարբեր բաներ են։ Դրանք Սուրբ Հոգու ներգործության կամ Սուրբ Հոգու աշխատանքի տարբեր ուղղություններ են։ Եթե մենք հոգին չունենք, մենք փրկություն չենք ստանա։ Բայց ոչ բոլոր փրկվողներն են, որ Սուրբ Հոգու մկրտություն կարող է ունենան։ Դրա համար սա եւս մի քայլ է մեզ համար վերածնունդից հետո, նպատակը վերածնունդի, որ մի քայլ էլ առաջ գնալ, չկանգնել։ Հիսուսը նպատակ ունի, որպեսզի մենք ինչ-որ հասնենք ինչ-որ մի տեղի եւ դրանով կանգնի մեր հոգեոր աճը։ Աստված նպատակ ունի, որպեսզի մենք աճենք, հասնենք, բարձրանանք վերև, մինչև Հիսուս Քրիստոսի կատարյալ հասակին։ Գործ կարդալով երկրորդ գլուխ առաջին համարում ասում է, եւ երբ որ Պենտեկոստե օրերը լրացան, ամենքը միաբան մեկտեղ էին։ Այստեղ ես ավելի շատ ուշադրություն եմ դարձնում ֆիզիկական միաբանության մասին, բայց չեմ անտեսում նաև հոգով միաբանությունը նրանց, համերաշխությունը, նրանց խաղաղությունը, ուշադրություն եմ դարձնում նաև նրանց փոխհարաբերությունների վրա, որ բոլոր վիճաբանությունները ավարտվել էին արդեն։ Առաջինը լինելու տենչը չկար արդեն աշակերտների կյանքում։ Մինչև Հիսուսին հանդիպելը, իրական հանդիպումը նկատի ունեմ, մինչև գործ կարդալով առաջին երկրորդ գլուխները, նրանց կյանքում էլ էր, ով պետք է լինի առաջինը, ով պետք է նստի աջ կողմում, ով պետք է նստի ձախ կողմում, ով պետք է ինչ-որ մի բան անի եւ նմանատիպ բաներ։ Նրանց մեջ կար մինչև վերստին ծնունդը, մինչև Սուրբ Հոգու մկրտությունը, նախանց բամբասանքներ, փոխհարաբերությունների չկարգավորված իրավիճակ, որը նրանց միշտ խանգարում էր հոգևոր կյանքում ավելի աճելու եւ զարգանալու համար։ Եվ դրա համար
Սուրբ Հոգին թափվում է։ Եթե ուշադրություն եք դարձրել Աստվածաշնչում, մարդկանց բազմության վրա։ Բազմության վրա։ Դրա համար ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք նաև մեր միաբանությանը։ Աստվածաշնչում միայն մի դեպք եմ ես հիշում, երբ որ Սուրբ Հոգին ստացավ, հիշում եք ներքինին, Եթովպացի, այն էլ Փիլիպոսի հետ էր։ Մնացած բոլոր պարագաներում, բոլոր դեպքերում Սուրբ Հոգին թափվում է բազմության վրա։ Տեղի է ունենում այն ժամանակ, երբ հավաքված է մարդկանց բազմություն։ Աստվածաշնչում բազմաթիվ դեպքեր կան դրա հետ կապված։ Բազմաթիվ դեպքեր։ Այս դեպքը մենք կարող ենք հիշել Կորնելիոսին, ամբողջ ընտանիքով, նրա տունը։ Դրա համար այսօր մեզ կարևոր է, որպեսզի մենք միաբան լինենք։ Ոչ թե մենակ միաբան հավաքվենք այստեղ 10-20 հոգով, ուսումնասիրենք Աստծո խոսքը, գնանք ամեքս մեր տուն ու վերջ, ավարտվեց դրանով ամեն ինչ։ Աստված ասում է, որ մենք պետք է լինենք միաբան։ Ուրեմն չորրորդ կարևոր բանը, որը մենք այստեղ տեսնում ենք, փոխհարաբերությունների կարևորությունն է, որը Աստված առաջին, եթե ոչ առաջին, ապա դնում է երկրորդ տեղում, որը շատ կարևոր նշանակություն ունի նաև մեր կյանքում, նաև Սուրբ Հոգու հետ փոխհարաբերության ժամանակ։ Ոչ թե ֆիզիկական միայն, ֆիզիկականն էլ, այո, կարևոր է, բայց նաև կարևոր է հոգով միաբանությունը, որ մենք ֆիզիկապես կարող այստեղ ներկայենք, բայց հոգով գտնվում ենք լրիվ ուրիշ տեղ։ Եթե մենք միաբան չենք հոգով, ֆիզիկապես, մենք ուղակի հետաձգում ենք Սուրբ Հոգու լիարժեք աշխատանքը մեր կյանքում։ Եթե մենք միաբան չենք հոգով, ֆիզիկապես, մենք ուղակի հետաձգում ենք Սուրբ Հոգու աշխատանքը մեր կյանքում։ Եթե կան իրավիճակներ մեր կյանքում, խնդիրներ, չլուծված հարցեր, դրանք ամենաառաջին հերթին պետք է իրենց լուծումները ստանան։ Եթե ոչ, դա կարող է ազդել ամբողջ եկեղեցու գործնեության վրա։ Ուրեմն, մենք նայեցինք, ինչի համար է կարևոր կամ ինչ նպատակ է հետապնդում վերստին ծնունդը, եկեք հիշենք։ Առաջինը, ավետարանի լուրի տարածում, ինչի համար ենք մենք վերածնունդ ապրում, ինչի համար Աստված մեզ վերստին ծնում, ոչ թե հենց այնպես, այլ դա ունի նպատակ, որպիսի ավետարանի լուրը տարածվի, քարոզվի մարդկանց, որպիսի մենք էլ հետաքրքրված լինենք մարդկանց փրկության հարցում։ Երկրորդը, Աստվածածառայություններ, որպիսի չթողնենք մեզ իրար հետ հավաքվելը, որպիսի Աստվածածառայություններից բացի տնային եկեղեցիներ լինեն, աղոտքի ժողովներ, վերածնունդի շաբաթներ, որը մենք անց ենք կացնում, նման ծառայություններ նույնպես կատարվեն։ Եվ չորրորդը, որպիսի մենք միաբան լինենք ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգու միաբանությունը, որը մեզ տանում է դեպի հավիտենական կյանք։ Ամեն։